ճանաչել Արտեն Ժովյանի օրենքը, որի արդյունքում Նիկոլ Փաշինյանը հրապարակում աշխատանքից հեռացրեց նաև այդ թվում ԲԿ նախարարներին հակահեղափոխական որակելով օրենքը, փաստորեն պարզվեց օրենքը լավ էլ սահմանադրական էր, սահմանադրական դատան այդպիսի որոշում կայացրեց, ձեր գնահատականը որն էր, ինչ հետևություն պետք է անել այս որոշումին, ճանաչել սահմանադրական, եթե սահմանադրական դատարանը սահմանադրական է ճանաչել, ուրեմն ինչ պետք է ասել, ուրեմն դատարանները ընդհանրապես երկրներում պետք է այսպես նայենք, թե կան օրենքներ, որոնք որ կենսունակ են, կան օրենքներ, որ համապատասխանում են տվյալ փուլին, կան որ չէ, որևէ բան ես թե մեկնաբանություն անելու խնդիր չեմ տեսնում, բայց հենց հակասահմանադրական հիմքով հայինքը ուղարկվեց Ազգային ժողով եւ Նիկոլ Փաշինյանը այդ ժամանակ ձեր նախարարն էին, ձեր կուսակցությանը հակահեղափոխական անվանեց, ձեր նախարարներին էլ դրա արդյունքում հեռացրեց, գիտեք ինչ, ուրեմն հիմա դուք ի՞նչն եք քննարկում, նախարարներին հեռացնելու խնդիրը, թե հակահեղափոխական ձեր գնահատական, ես կարծում եմ որ այն ժամանակ եղել է ընդհանցակարգային խնդիր, կապված պատգամավորի լիազորությունների իրականացման ապահովման հետ, ինչ որ եղել է արդեն անցել է, ինչ վերաբերում է նախարարների հետ կապված խնդիրներին, ես անձամբ կարծում եմ որ առանձնապես մեծ այդտեղ չէի տա, թե դա գրվել է ասենք թե գրասենյակում թե որևէ այլ, կարող եք ասել որ դուք ճիշտ եք Նիկոլ Փաշինյանը սխալ, ինչ առումով, ուրեմն եթե պատգամավորի օրենքը սահմանադրական է, իսկ Նիկոլ Փաշինյանը կային բնդում հակառակը, ուրեմն ինչ որոշում որ կայացրել է սահմանադրական դատարանը, այդ որոշումը ես կարծում եմ որ մենք կարող ենք նաև հարգել այս փուլի իրավական ռեժիմներով, այսքան է։ Պարոն Մելքյան, հնարավոր է որ այս նախագիծը երբևէ պետք լինի օրվա իշխանությանը, որտեղ դա այն մասին է որ պատգամավորի աշխատանքը չխոչընդոտելու մասն է։ Գիտեք ինչ, դրան ժամանակ մեծամասնություն էր հասկանալի, տեսեք հիմա մենք պետք է այնպես անենք որպեսզի նախև առաջ երկրում էքսցեսներ, ցնցումներ չառաջանան, ամենակարևոր բանը այն է որ երկիրը գնա ճիշտ ճանապարհով եւ այս տիպի էքսցեսային ցնցումային իրավիճակներ չառաջանան, որ դրա անհրաժեշտություն չունի, բայց նաեւ չի կարելի պնդել որ իսպար մենք վերածվենք, միշտ կարող են իրավիճակներ առաջանալ, մեծ աշխարհ է եւ մենք չգիտենք թե ինչ կլինի, որովհետեւ այդ փուլում էլ որևէ մեկը չգիտեր թե ինչ է սպասվում, ասենք նույն ապրիլյան հեղափոխության օրերի նախորդող 10 օրվա կամ 20 օրվա ընթացքում որևէ մեկը չէ կարող կանխատեսել, այնպես կարծում եմ ես իրավական զինանություն միշտ կարելի է ունենալ գործիքներ, իսկ թույլ չտալը վարչահարությունը եւ այլը արդեն կառավարության եւ ընդհանրապես խորհրդարանի խորհրդարանական երկիր ենք աշխատանքի արդյունավետությունից է բխում, կամ ենք ասել որ այստեղ իրավական խնդիր բացարձակ չկա եւ միայն քաղաքական հարցեր, գիտեք ինչ կա, քաղաքականի եւ իրավականի սահմանը միլիմետրով, թե որտեղ է վերջանում քաղաքականը, որտեղ է իրավականը, կարծում եմ իրար հետ փոշակապված է, այսպես եկեք չկենտրոնանանք իրավականի քաղաքականի վրա, այն որ այդ փուլում ես այդ դրվագի մասին չեմ ասում, պարլամենտում ունենալով մեծամասնություն, օրինակ քաղաքական այն ժամանակվա խորհրդարանական մեծամասնությունը չեն կարողանում իրականացնել խորհրդարանական համարժեք գործունեություն, դա արդեն ցույց է տալու որ երկրում այդ փոփոխությունները մեծ կարելի չէ, այսքան խնդիր չեք տեսնում կամ խնդիր տեսնել չտեսնելու մեջ չէ, մենք անցանք մի ճանապարհ որը պետք է անցնեինք, դրա մեջ առանձին ելևէջները ես այդքան շատ չէի կարևորի, ուրիշ այսինքն հիմա հարցը քաղաքական նպատակ չէ, իրավական նպատակ չէ, հաստատ դուք ասում եք իրար դուք ձեր հարցը ի՞նչ է, ես իմ կարծիք այն է որ քաղաքականը եւ իրավականը փոշակապված են, այո հիմա այդ դեպքում եւ քաղաքականը եւ իրավականը քաղաքական ենթատեքստներ ունի։ Համար ամեն ինչը քաղաքական ենթատեքստ ունի։ Քաղաքական պաշտոններ զբաղեցնող բաներ չեն նախարարները։ Եթե դրա մասին աջակցեց Նիկոլ Փաշինյանին, ճիշտ եք հասկանում, ոչ թե իրավական խնդիր տեսավ։ Ուրեմն աջակցելու չաջակցելու խնդիր ես չեմ մեկնաբանում, կա քաղաքական մեսիջ, երկրում այդ փուլում իրականացնել փոփոխություններ, այդ փոփոխությունները իրենք տարան իրենց ճանապարհով։ Պարոն Մելքյան, մարդ եք այս նախագծի վերքը Ես նո քանի որ վերաբերում է իհարկե ուրեմն փոխհատուցման զոհերի եւ այլն, մենք միանշանակ կողմենք։ Գայանե Աբրամյանի այն մեսիջը, բացային պատգամավորներին, ովքեր ժամանակին նստած են եւ ազգային ժողովում լույս է տվել, բարգավաճ Հայաստանը եւս այդ ընդդացում օրտարան սպառծուցիչ էր անցավ եւ հենց այդ օրտարանը վավերացրեց այն ռեժիմի մարտած նախագիծը, որով արտակարգ դրություն դրծվեց։ Դուք ո՞ր փուլի մասին եք ասում։ Ինչպես։ Ո՞ր փուլի մասին եք ասում։ 2008 թվականի խորհրդարանական։ Ուրեմն մեր, եթե ես չեմ սխալվում,
ուրեմն ազնաժողով էր ստեղծվում, որ մեր անդամ եղել էր նաև Արդորաբյանը, որը չեմ կարծում այդ պատգամավոր եղան ժամանակ, շատ հարցադրումներ կատարվել են օբյեկտիվ, հետաքննչական, եւ այլն ես չեմ կիսում ձեզ, որ ուրեմն այսպես նստել դիտորդի կարգավիճանի ժամանակ էլ են քննարկել շատ հարցեր, այսպես այդ թուլի հնարավորությունների շրջանակներում կապված ինֆորմացիա, բայց այն, որ դուք հետևեք քրոնոլոգիան եւ կտեսնեք, որ հարցեր օբյեկտիվ բարձրացվել են, դա էլ փաստ է։